հայրենիքը զուտողակը տոր չէ, այն սկսվում է յուրաքանչյուրի պատասխանատվությունից, մեծ սիրուց առ ընտանիք, առ հասարակություն, առ հայրենիք։ Ապրիլյան քարոռիա պատերազմի իրական դեպքերի հիման վրա ստեղծված «Գարունաֆիլմը» մարտի 1-ից կցուցադրվի մեծ էկրաններին։ Ֆիլմը մեր մասին է։ Ֆիլմը մեր հայրենասիրության դրսևորումների մասին է, ֆիլմը սիրո մասին է, ֆիլմը մեր բանակի մասին է, ֆիլմը մեր սպայության մասին է, ազգային արժանապատվության մասին է, ֆիլմը ազգային ծրագիր ունենալու մասին է, ֆիլմ մեր մասին, որտեղ կա նաև պատերազմ։ Ո՞վ ուզում է թող գնա կռվի, իմ տղեն չի ծառայելու։ Չեղավ գնել, չեղավ։ Պատմություն մի ընտանիքի մասին, որի գլխավոր կերպարներն են հայրը, զինվորական, որդին, բիզնեսմեն և թոռը, վիրտուոզ երաժիշտ։ Ֆիլմը ներկայացնում է 3 սերունդի փոխհարաբերություններն ու անհամաձայնությունները։ Գլխավոր հերոսի կայուն ապագան և հայրենիքի նկատմամբ պարտքը բախվում են իրար, ստեղծելով ֆիլմի հիմնական կոնֆլիկտը։ Բախումը գաղափարախոսության մեջ է, 3 սերունդների տարբեր գաղափարախոսության մեջ է բախումը և իրենց տարբեր վերաբերմունքի մեջ է դեպի հայրենիք։ Ֆիլմի սցենարիստ Հարություն Ղոկասյանի խոսքով շատ քիչ ֆիլմեր ունենք պատերազմի մասին։ Այս ֆիլմի առանձնահատկությունն իր բացառիկությունն է, մասշտաբների և ասելիքի խորության առումով։ Արդյոք անձնազոհությունը, մարդու վերաբերմունքը հայրենիքին արտահայտվում է մեր խոսքերով, սոցիալական ցանցերում առած կարգառումներով, թե կյանքը զոհաբերելու պատրաստակամությամբ։ Գարունը սկիզբ է նոր կյանքի, նոր հույսի, ու նշանակություն չունի, թե քանի գարուն ես տեսել, երբ հայրենիքդ օգնությանդ կարիքն ունի։